Հայ-ադրբեջան ական սահմանին լարվածության թուլացման միտումը շարունակվում է, ինչպես տեղեկացանք պաշտպանության նախարարի խոսնակ Արծրուն Հովանիսյանից, վերջին օրվա ընթացքում էլ հակառակորդի կողմից կրակոցներ հնչել են, բայց ավելի քիչ քան 3 եւ նախորդ օրը։ Ըստ Հովանիսյանի հայկական զինվաճուժերը չեն պատասխանել կրակոցներին, լարվածությունը էլ ավելի թուլացնելու նպատակով։ Պաշտպանության նախարարության պաշտոնական տեղեկատվության համաձայն հայ դիրքապահների ուղղությամբ հակառակորդի գրակոցները եղել են անկանոն, հայկական կողմից տուժածներ չկան։ Ինչ վերաբերում է Ղարաբաղի ադրբեջանական սահմանին, այստեղ էլ է հրադադարի ռեժիմի խախտումների անկում գրանցվել։ Վերջին օրվա ընթացքում հրադադարի ռեժիմը խախտվել է մոտ 40 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 500 գրակոց։ Եվ Հայաստանի պաշտպանության նախարարությունը եւ Ղարաբաղի պաշտպանության բանակը վստահեցնում են, որ հայկական զինված ուժերը վստահորեն վերահսկում են իրավիճակը հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու եւ Ղարաբաղյան շփման գծի ամբողջ երկայնքով։ Պաշտոնական Ստեփանակերտը փաստում է, որ լարվածության թուլացումը անմիջապես հաջորդեց հանգստյան օրերին Սոչիում Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումներին։ Ղարաբաղի նախագահի խոսնակ Դավիթ Բաբայանը մեզ այդ զրույցում համոզմունք հայտնեց, որ Սոչիում Իլհամ Ալիևի համար գծվել է մի գիծ, որը նա չի կարող խախտել։ Սոչիում նա պատկերացրեց, որ միջազգային հանրությունը, այդպես նաև Ռուսաստանը, ուղղակի դեմ է, որպեսզի պատերազմական գործողություններ սկսվեն տարածաշրջանում։ Այստեղ կան երկու կարևորագույն հանգամանք։ Առաջինը դա ուժգին այն հակահարվածն է, որը Ադրբեջանը ստացել է Արցախի պաշտպանության բանակից ադրբեջանա-Ղարաբաղյան այդ սահմանադրություն և հայկական բանակից հայ-ադրբեջանական սահմանագծին, դրան գումարած միջնորդների և գետերությունների պատկերացումները հավանական ապակայունացման վերաբերյալ։ Չի նշանակում, որ ագրեսիվ պահվածքից հրաժարվել է, բայց, այսպես ասած, շրջանակներն են նվատեցնում։ Բակո Սահակյանի խոսնակի համոզմամբ լարվածության թուլացումը միաժամանակ կարող է պահպանվել, հակառակ դեպքում, եթե նա դինի նման գործողությունների, մեծ հարված կլինի Միջազգային խմբի համանախագահ երկրներին և նրանց ղեկավարությանը, տվյալ դեպքում Ռուսաստանի նախագահի ջանքերին։ Կողմերը համոզվեցին, որ Ղարաբաղյան հարցը ռազմական լուծում չունի։ Սոչիի հանդիպումն այսպես է գնահատում քաղաքական և միջազգային հետազոտությունների հայկական կենտրոնի փորձագետ Ռուբեն Մեհրաբյանը, համոզմունք հայտնելով, որ եթե իրավիճակի թեժացումը երկարաձգվեր, ապա այս կամ այն ուժային կենտրոնի կողմից արդեն կձեռնարկվեին խաղաղությունը պարտադրող գործողություններ, չէ՞ որ ողջ միջազգային հանրությունն էր մտահոգված առանց բացառությունների։ Որովհետև եթե կողմերից որևէ մեկը գնա ռազմական լուծման ճանապարհով ու նույնիսկ եթե հաղթի, ապա այն վնասը, որը նա կկրի այդ չակերտավոր հաղթանակի ընթացքում, ուղղակի այդ հաղթանակի գինը կդարձնի անընդունելի, հա, այսինքն դա կդառնա պյուրկուսյան հաղթանակ բոլոր դեպքերում։ Էլ չեմ ասում ամբողջ տարածաշրջանն ուղղակի կանգնի մի քարե դար, և ոչ մեկ չի ուզենա գործը հասցնի տարածաշրջանային պատերազմի։ Սա նույնիսկ ավելի վտանգավոր տարածաշրջան է, քան Ուկրաինա։ Ներկայումս, որտեղ ռուսները կարելի ասել տերրորիստական պատերազմ են ծավալել, Ռուսաստանը ժամանակավոր թեժացումից պետք է օգտվեր, օգտվեց, ցույց տալով, որ Կովկասյան անտառում տերը մնում է արջը, բայց նա էլ շահագրգռված չէ այստեղ պատերազմի, հավելեց փորձագետը։ Ռուբեն Մեհրաբյանը շատ կարևորեց նաև լարված այդ օրերին Հայաստանի ներսում ձևավորված մթնոլորտը։ Հայաստանում այս ամենի ֆոնին մենք տեսանք բավականին հզոր քաղաքացիական, այսպես ասենք, հոգեբանական վերելք ուղղակի։ Մենք չտեսանք որևէ խուճապ, պարակտիչ գործողություններ, մենք չտեսանք ինչ-որ, այսպես ասենք, հիստերիա, հա, մենք տեսանք միայն և միայն վերելք։ Այն ամենայնիվ ցույց տվեց, որ պետության ամրության հիմքը մնում է ազատ քաղաքացին, ազատ քաղաքացին, որն իր, այսպես ասենք, այդ ինքնաբուխ պորտկմամբ կպահի և կպաշտպանի թե իրեն, թե պետությանը, անկախ իր վերաբերմունքից իշխանության նկատմամբ։ Բանակը կատարում է իր խնդիրը, բայց Հայաստանի գլխավոր ռազմաճակատը դա ներքին բարեփոխումների ռազմաճակատն է։ Եթե մենք այդտեղ հաղթենք, մենք խնդիր չենք ունենա մեր սահմանների վրա։